Հայկական շախմատի առաջատար Լևոն Արոնյանի ընկերուհի Անիտա Այվազյանը գրառում է կատարել սոցցանցերում։ Բաց նամակ ընկերներիս։ Հիշում եմ, երբ ես եւ Լևոնը նոր ընկերացանք։ Լևոնը անտանելի սթրեսային վիճակում էր։ Կյանքը Լևոնի առջև դրել էր առաջին անգամ խնդիր, որին ցավոք սրտի չկար լուծում։ Լևոնը, ով իր կյանքում լուծել է տասնյակ հազարավոր մտքի խնդիրներ, այժմ մոլորված էր ու չուներ ոչ մի քայլ։ Լևոնի ընկերները հաճախ ինձ պատմում են, որ արի հիվանդանոցում գտնվելու ընթացքում Լևոնը կարանտինի սահմանափակ պայմաններում մի քանի ժամում արտերկրից դեղեր գտավ ու հասցնել տվեց Հայաստան, կնոջը փրկելու հույսով։ Ինչու? Որովհետև դա Լևոնն է, ով պայքարում է մինչև վերջ այն ամենի համար, ինչ սիրում է։ Ես ողջ կյանքում ատել եմ անարդարությունը ու կռիվ եմ տվել անարդարության դեմ։ Դպրոցում, երբ մեր դասարանում սովորող մի աղջկա բոլորը ծաղրում էին ու նեղացնում, ես իր կողմն էի անցնում ու դառնում մեծամասնության աչքի փուշը։ Այժմ նույնպես չեմ վախենում փուշ լինել այն մարդկանց աչքերում, ովքեր անարդար են վերաբերվում Լևոնին։ Ես իմ կյանքում չեմ հանդիպել Լևոնի նման անկեղծ, բարի ու նվիրված մարդու, որովհետև իր նմանները աշխարում շատ քիչ են։ Ես եւ Լևոնը սկզբնական շրջանում լավագույն ընկերներ էինք, ու ես գիտեմ իր կյանքի ամենախոր կետերը։ Մենք միասին էինք այցելում ու ծաղիկներ դնում Արիի գերեզմանին, իսկ այդ պահերին Լևոնի կողքին հաշված մարդիկ էին։ Ուզում եմ դիմել մարդկանց, ովքեր այս ընթացքում մեր կողքին են եղել և շاؤنակում են մեզ աջակցել։ Նրանց, ովքեր ինձ եւ Լևոնին մարդասպան անվանեցին, ովքեր ինձ սիրուհու դերը տվեցին, նրանց, ովքեր ի սրտե սիրեցին մեզ եւ մեկնաբանություններում կռիվ տվեցին մեզ համար, ես սիրում եմ ձեզ։ Իմ սիրելի փիլիսոփաներից մեկը, Իմանուել Կանտը, ասել է. «Անկամ չար կամքը դարձնում է մարդուն զուրկ մարդասիրությունից եւ բարոյական նորմերից»։ Ես էլ համաձայնվում եմ Կանտի հետ ու կարծում, որ վատը կամենալը արդեն իսկ մեղք է համարվում։ Ես ձեզ միայն լավն եմ կամենում եւ մաղթում, որ մի օր դուք էլ հանդիպեք Լևոնի նման նվիրված, բարի ու մաքուր հոգով էակի, ով այնքան սեր ունի իր ներսում, որ կարող է սիրել ողջ աշխարհը։ Ես միայն պատասխանատվություն եմ վերցնում ինձ վրա բոլոր մութ օրերից հետո կյանք ու սեր նվիրել Լևոնին։ Ես վշտում էի Արիանայի մահը Լևոնի հետ միասին ու անգամ օրագրումս բանաստեղծություններ ու երգեր էի գրում, որպիսի ինչ-որ կերպով արտահայտեի ցավս։ Նամակիս վերջում ուզում եմ կիսվել ձեզ հետ բանաստեղծություններով, որոնք նվիրել եմ Արիանայի հիշատակին։ Գնա սիրելիս, ես հասկացել էի, սա քո տեղը չէ ու չի էլ եղել։ Գնա, բայց թող վերջին անգամ զգամ հրեշտակային ու անմահ հոգիդ։ Թույլ տուր վերհիշեմ ներկայությունդ ու արտաշնչեմ ու շնչեմ բույրդ։ Դադար, դու չկաս, բայց ես դեռ զգում եմ, ես քեզ դիպչում եմ, սակայն դու չկաս։ Շախ եւ մատ, այո, դու միշտ էլ հաղթել ես քո ոչ երկրային կատարելությամբ, եւ ավաղ ես ինքս ինձանից էլ էի քո հրեշտակային ներկայությամբ։ Ես գիտեմ դու կաս, գնա սիրելիս, վեր բարձրացիր ու հավերժացիր, ես վախենում էի սա խոստովանել, բայց ես անզոր եմ քեզ այստեղ պահել, աշխարհ երբեք էլ քո տեղը չի եղել»։ Գրել է Անիտա Այվազյանը։ Հիշեցնենք, որ Լևոն Արոնյանը վերջերս հաստատել էր, որ կնոջ մահից հետո հանդիպում է Անիտա Այվազյանի հետ։ Հայ գրոսմայստերի կինը 33-ամյա Արիանա Կարոլին մահացել էր մարտի 31-ին ավտովթարի հետևանքով։ Նա մարտի 14-ին վթարի էր ենթարկվել Երևանում։